Bom dia. Dister. Diște, estou certo? Está. Pare Luis Polorit. Bom dia novamente em armênio. Երեք օր եղավ արդեն Բրազիլ եմ, Fazem 3 dias que já estou no Brasil դիկնոջս հետ, com a minha esposa. շատ լեցուն հայդակիրներ ունենք հոս, Tenho muitas programações aqui բայց այդ հայդակիրներում մեջ կվայելենք նաև ծեր այս շատ գեղեցիկ երկիրը։ e dentro dessas programações e atividades eu vi que é um país muito bonito aqui. Հիմա մենք երբ որ Բրազիլ գսենք միջին արևելքի մեջ, Quando nós falamos do Brasil lá no Oriente Médio, առաջին բանը որ մեզ միտքի մեջ կա ֆուտբոլ, e a primeira coisa que nos vem à mente é o quê? É o futebol. երեք ադոր համար Պելեին թանկարանը կացիացելելու։ Por isso ontem nós fomos ao Museu do Pelé. Երկրորդը որ մենք կհիշենք Բրազիլ սուրճն է։ A segunda coisa que nós lembramos a respeito do Brasil é o café. Շատ համով սուրճ ունի, գիտեք, չէ՞։ Tem um café muito delicioso. Vocês sabem disso, né? Բայց այս երկուքեն ավելի կարևոր ծեր քեղեցիկ հոգիներն են եւ ծեր քեղեցիկ ժպիտներն են։ E melhor do que esses dois é o coração e o sorriso de cada um de vocês brasileiros. Որ դուք կփաժնեք մարդոց հետ։ Que vocês transmitem para as pessoas. Եվ այդ ծեր քեղեցիկ հոգիները եւ ժպիտներն է որ մենք կվայելենք Արդան եւ ես այս օրերուն։ E esse sorriso, essa beleza que nós temos desfrutado nesses dias. Բիդի խնդրեի որ ծեր այս քեղեցիկ հոգիները եւ ժպիտները միշտ բահեք։ Eu peço-lhes que sempre guardem esse sorriso de vocês. Աշխարհի մեջ շատ ցավ կա եւ շատ արցունք կա։ Como sabem, no mundo nós temos muita tristeza, muitas lágrimas. Մենք պետք ունենք այս քեղեցիկ ժպիտներուն Nós necessitamos desse sorriso bonito. եւ մանավանդ պետք ունենք այս ծեր սիրով լեցուն սրտերուն E principalmente nós precisamos desse coração de vocês. որբեսի աշխարհ ավելի խաղաղ դեղ մտառնա։ Coração de vocês cheio de amor para que o mundo se transforme num lugar melhor. Ինչպես Արմենը սավ ես սոսիետա բիբլիկայի հետ կաշխատիմ Como o Armin falou, trabalho com a Sociedade Bíblica. եւ հոս եկած ենք որովհետեւ մենք հոս շատ մեծ կորձ ունենք սոսիետա Viemos բիբլիկան para cá porque nós temos um trabalho grande por aqui. եւ արդեն եղավ 3 օր եւ վեր բավական ժողովներու մեջ ենք E nesses últimos dias, nesses últimos 3 dias, tivemos muitas reuniões. գիտեք դուք շատ հբարտ պետք է եսկաք Vocês têm que se orgulhar bastante, viu? աշխարհի ամենամեծ սոսիետա բիբլիկան հոս է Conforme estava falando, a Sociedade Bíblica do Brasil é a maior do mundo. եւ միլիոնավոր աստվածաշուչեր գդբեք ամեն տարի հոս E imprimem milhões de Bíblias anualmente por aqui. 10 միլիոներ, չէ, 10 միլիոն աստվածաշունչ ամեն տարի Aproximadamente 10 milhões de Bíblias anuais. եւ ոչ թե միայն Բրազիլի համար, այլ ամբողջ աշխարհի Não somente para o Brasil, mas para o mundo inteiro. Այնպես որ գրնակ տեսնել թե ինչքան մեծ հոգևոր կորձ գնեք դուք հոս Բրազիլի մեջ Aí vocês têm que perceber um grande trabalho de evangelismo que é feito através do Brasil. Շատ շնորհակալ եմ Արմենեն որ գտարքմանե այսօր Quero agradecer ao Armen que tem me traduzido, está me traduzindo hoje. նայեցեք թարգմանելը շատ դժվար բան է, հա, ասեմ ցեզի Quero dizer para vocês que é um trabalho difícil, tradutor. Ես Բեյրութ ծնած եմ Eu nasci em Beirute եւ փոքր դարիքես մեծա հոգևոր եւ հայ ավետարանական եկեղեցի մեջ desde a tenridade eu cresci dentro da igreja evangélica եւ փոքր դարիքես Հիսուսը ընդունած եմ որպես իմ փրկիչս e tenho aceitado o Senhor como meu Salvador. Գիրակնորիաթը բրոց բադանյաց չանից եկեղեցի ասապոչ շարքերեն անցած եմ Desde a adolescência, juventude, escola dominical, a igreja, tenho frequentado todo ele. Հիմա Արմենն ալ Բեյրութ ծնած է O Armen também nasceu lá. այնպես որ գիտե թե ինչքան գեղեցիկ քաղաք ունենք եւ երկիր ունենք Լիբանանը Aí vocês podem ver que país bonito que nós temos o Líbano. եւ շատ ավոր օրեր ապրեցանք մինչեւ 1975 E felizmente vivemos belos dias até o ano de 1975. 1975-ին դժբախտաբար բادرազմը սկսավ Լիբանանի մեջ Infelizmente, em 1975 começou a guerra no Líbano.
17 տարեկան էի, երբ նոր դակավին երկրորդական վարժարան high school ավարտած էի, Tinha 17 anos quando tinha terminado o ensino médio, եւ որ պատերազմը սկսավ։ quando a guerra começou. Բոլոր ընկերներս, տասարանի ընկերներս ցկեցին եւ Ամերիկա, Կանադա գացին։ A maioria ou todos os meus colegas deixaram e foram para os Estados Unidos. Եվ այդ դարիներն էին, որ շատ լիբանանցիներ սկսան ցկել նաեւ հայեր Լիբանանը։ Foram os anos que muitos armênios migraram do Líbano. Իմ տասարանից ես մինագս մնացի Լիբանան։ Em Tassaranas? Իմ տասարանից միայն ես մնացի Լիբանան։ Da sala de aula dele, somente ele que ficou no Líbano. Քույրս այդ օրերուն Լոս Անջելես կաբրեր։ A minha irmã naquela época morava em Los Angeles. Սա որ հրար քեզի համար աբակա չի գա Լիբանան, գուզեմ որ Լոս Անջելես կաս։ A irmã falou para mim, Haraire, eu percebo que não há futuro para você, eu preparo lugar para você vir aqui para Los Angeles. Գիտեք ինչքան ուրախացա։ Vocês imaginam como eu fiquei contente? Բադանի էի ամերիկյան երազս, American Dream։ Eu era um jovem e tinha aquilo que se fala, American Dream, o sonho americano. Քույրս այսպես ահագին թուղթեր պատրաստեց, A minha irmã preparou toda a documentação որովհետեւ երթամ եւ տեսփանադուն ներկայացնեմ։ para que eu fosse até o consulado, a embaixada e apresentasse. Այդ օրերուն Լիբանան պատերազմ էր, ջամփաները կոց էին։ Naquela época, como estava em guerra, as ruas, as estradas estavam fechadas. Եվ տեսփանադուն աչի գար ամերիկյան Բեյրութի մեջ։ E não havia, então, o consulado do Líbano, dos Estados Unidos no Líbano, tinha que ir para Damasco, na Síria. Եվ փուն ջամփաներ չկային, լեռնային փոքր ներ ջամփաները պետք է լայն, որովհետեւ Սուրիա հասնեին։ As estradas principais não estavam abertas, nós tínhamos que arrumar caminhos alternativos de subir e descer para chegarmos ao destino. Հայրս օտոնգը քշերգոր ես ակովը նստած էի։ Meu pai estava dirigindo e eu estava ao lado dele. Եվ այսպես լեռներում բարձր դեղեր հասանք, Quando nós chegamos na montanha, num lugar mais alto, եւ այսպես ներ փողոց էր, բարձր էր այսպես։ é um caminho estreito onde havia um vale. Տեսա որ օտոն դեպի ծոր գերտագոր։ Eu vi que o carro estava indo em direção ao vale. Միայն լսեցի որ հայրս հրայրսավ։ Հայրս հրայրսավ։ Somente eu ouvi o meu pai falando meu nome, Harair. Եվ ոտքը ստրի օտոին ֆրեմին սպիչին։ Coloquei os pés no freio do carro. Օտոն գեցավ եւ նայեցավ որ հայրս մահացած էր սրտի դակնաբով։ Naquele momento eu percebi que meu pai havia tido um ataque fulminante, havia morrido ali. Լերան գլուխն էին 4 կողմ ոյ մեկ բան չի գար ստիված էին գետ Բեյրութ վերաթարնալու։ Estávamos no alto da montanha, olhava para os lados, não havia nada. Éramos obrigados a voltar para o Líbano, para Beirute. Մոդավրես մեյուգեշ ժամ օտոյի մեջ հորս մերած մարմնին հետը միասին Բեյրութ դարձանք։ Em aproximadamente meia hora, com meu pai falecido ali, voltamos para o Líbano. Հուարգավորություն ըրինք, Fizemos os preparativos, ռումպերուն դակ, embaixo de todas as bombas que caíam. բայց ես նորեն ուզեցի Ամերիկա երթալ։ Mas novamente eu quis ir para os Estados Unidos. Անգախ որ ցանկից ծևը փոխված էր հիմա առանց բաբայի, բայց նորեն ուզեցի որ ամեն Բեյրութ Ամերիկա երթամ։ Daquela forma que a minha vida havia sido transformada naquele momento, eu quis ir para os Estados Unidos. Շարգվեցա նորեն, ասանկամ Սուրիա հասա, տեսփանադուն հասա։ Dessa vez eu consegui chegar até o consulado da Síria, na Síria. Նես վրա դիգի մգար կոնսուլներ, քիչմը խիստ թեմքով։ Havia uma senhora, não com uma cara muito boa, que era cônsul, que me atendeu. Թուղթերուս նայեցավ եւ ինձ նայեցավ եւ ասավ Բարոն Ջեբեջյան քեզի վիզա չեն կրնար դալ։ Olhou para minha cara, olhou para os documentos que eu havia levado e disse: Senhor Djebedjan, não posso lhe dar visto. Գիտեք ինչքան նեղված յետ վերադարձա Բեյրութ։ Vocês conseguem imaginar tão triste eu voltei para Beirute? Ամբողջ երազս քնած, տրավ քնած։ Todos os meus sonhos haviam sido desfeitos, tinham saído. Փարգացոտ եւ նեղված դղամը եղա։
me tornei rapaz amargurado. Եվ սրտիս մեջ նեղություն գար եւ Աստուծո հետ հարաբերությունս քեշցավ։ Eu tinha uma tristeza no meu coração, uma revolta, e o meu relacionamento com Deus foi afetado. Հավատացյալ էի, բայց միշտ Աստուծո գսեի ինչու։ Eu sempre fui crente, mas eu perguntava, por quê? Ինչու բոլոր ընկերներս վիզա արին Ամերիկա եւ Կանադա կացին եւ ես պիտի չգարնամ երթալ։ Por que todos os meus colegas conseguiram visto e foram para os Estados Unidos e eu não? Եվ այս ինչուները շարունակեցի։ E esses questionamentos continuaram na minha vida. Նեղված սրտով եւ նեղված հոգիով։ Meu coração triste continuava. Բայց գիտեք, Աստված յուրաքանչյուրիս հետ տարբեր ծևերով գխոսի։ Mas saibam de uma coisa, que Deus fala com cada um de nós de uma forma diferente. Աստված ինձ կփորձեր որ ասել որ հրայր քու ջամփաներդ իմ ջամփաներս չեն, քու խորհուրդներդ իմ խորհուրդներս չեն։ Deus estava querendo me dizer, Harair, os seus caminhos não são os meus caminhos, os seus pensamentos não são os meus pensamentos. Ես քեզի համար ուրիշ երազմ ունիմ։ Eu tenho um outro sonho para você. Եվ շատ քեղեցիկ կերպով Աստված այդ ինչու հարցումը փոխեց եւ դրավ ինչ պիտենես հիմա։ De uma forma maravilhosa, Deus transformou o porquê em o que eu ia fazer. Եվ հարցումը փոխեց ինչ պիտենես կյանքս ամբողջ փոխվեցավ։ Quando mudou a pergunta do porquê, a minha vida foi transformada. Եվ որ սկսա հարցել ինչ պիտենես, սկսա տեսնել թե կյանքի մեջ ահագին ուրիշ արժեքներ կան որ գնամ իրականացնել։ Naquele momento que eu perguntava o que era para fazer, eu percebia que havia outras coisas importantes a serem feitas na minha vida. Եվ անգախ թե ինչ տեսակ երկրի մեջ կաբրիս։ Que de que tipo dentro de um país que você morava? Եվ այդ Լիբանանի բادرազներուն, ռումբերուն, մահերուն մեջ սկսա տեսնել թե կյանքի մեջ ինչ տեսակ արժեքներ կգնամ հիմնել։ No meio daquela guerra, no meio daquelas dificuldades, eu percebi o valor de uma transformação que poderia ser feito lá. Եվ այսօր եղավ 46 տարի է որ Դագավին միջին արևելքի մեջ եմ։ E hoje fazem 46 anos que eu continuo ali no Oriente Médio. Եվ կփորձեմ Աստուծո շնորհած խաղաղության պատկամը ասվարաշուչի մեջ են փոխանցել մեր դարբեր համայնքներուն եւ ժողովուրդներու միջև։ E tento levar a paz duradoura do nosso Senhor para todos os países. Եվ ադիգա ամենամեծ կյանքի արժեքն է սիրելիներ։ E isso é a coisa mais valiosa da vida. Եվ այսօր աս մի քանի վարյաններու մեջ պիտի ուզեմ ցեզի այդ խորտակցիլ թե ասվարաշուչը ինչ տեսակ խաղաղություն մը գուտան մեզի անգախ թե մենք ուր գտնվենք։ E dessa forma, hoje, de uma pequena forma, eu quero transmitir para vocês de que forma Deus pode proporcionar essa liberdade para vocês. Առաջին երթին ես ցեզի պիտի քաչալերեի որ դուք ասվազաշունչը տեսնեք որպես մեկ քիրք։ Em primeiro lugar, quero lhes, não é aconselhar, é incentivar para que vocês vejam a Bíblia, Մեկ քիրք, որպես de um livro, que vocês vejam ali a Bíblia como um livro. Գիտեք ասվարաշունչը 5 դագարան կա եւ նոր դագարան կա։ Vocês sabem, né, que a Bíblia é constituída de Antigo Testamento e Novo Testamento. Հիմա ես արաբական աշխարհի մեջ կաբրիմ։ Eu vivo num país árabe. Գիտեք որ արաբական աշխարհի մեջ քաղաքական վիճակը եւ բادرազմական վիճակը ինչքան շատ է։ Vocês sabem que nos países árabes a guerra faz parte do cotidiano. Եվ մեր շրջանի մեջ ամեն ինչ քաղաքականացած է, politicized։ E a nossa parte está tudo envolvido nisso, onde nós moramos. Այն աստիճանի որ ադիգանոև հասած է միջև 5 դագարանի վրա։ Estamos no caminho tão tortuoso, vamos dizer assim, que nós estamos dentro do Antigo Testamento. Մենք մարդիկ ունենք եւ մարդիկ կգարձեն որ 5 դագարանը այսպես ասած հрьяաներուն պատմությունն է։ Muitas pessoas pensam que o Antigo Testamento somente serve para os judeus.
Adora համար քիչ մը 5 դագարանին նկատմամբ այսպես կասկածով կմոտենան։ Por isso que muitas pessoas se aproximam com desconfiança no Antigo Testamento, Եհովան օրինակի համար որ կգարտանք Իսրայելի Աստվածը, principalmente porque trata assuntos referentes quando fala em Israel, վերջեն խոստացված երկրի ամբողջ այդ խաղապարը քիչ մը դարօրինակն ունկա, sobre a terra prometida, aí causa mais dúvidas. պետք է խոստովանիմ ցեզի որ ես ալ երբ որ կմեծնայի Աստված էի ասպոլորեն։ Devo confessar para vocês que eu também, quando jovem, tinha essa desconfiança. Բայց երբ կամաց սկսա Աստվածաշունչը ավելի սերդել եւ մանավանդ որ դոկտորականը սրի Աստվածապանության մեջ, E aos poucos, à medida que eu ia me aprofundando na leitura, no conhecimento da palavra e na teologia que eu fiz, comecei a entender melhor. սկսա տեսնել որ չէ բոլորովին ուրիշ է։ Comecei a perceber que era totalmente diferente. Եվ 5 դագարանը կպատրաստեն նոր դագարանին։ Que o Antigo Testamento prepara para o Novo Testamento. Եվ ադոր համար ցեզի պիտի ուզեմ քաչալերել որ դուք 5 դագարանը գարտակ, բայց միևնույն ժամանակ տեսեք թե ինչպես կգապվի նոր դագարանին։ Por isso quero incentivá-los a lerem o Antigo Testamento e verem o link que é feito, a ligação que é feita com o Novo Testamento. 5 դագարանը հույսի քիրքն է։ Հույսի, հոп։ O Antigo Testamento é de livro de esperança. Եհովան որ կներկայացվի 5 դագարանի մեջ հույսի Աստվածն է։ Jeová que se apresenta lá é de esperança. Եվ որ կգարտակ 5 դագարանի մեջ Եհովան կտեսնեք որ շատ զորության, ուժի, այսպես Աստվածն է։ Quando vocês leem, vocês veem que é um Jeová de poder, de força. Եվ շատ անգամներ չի համտուրժեր, այքան խիստ է։ E muitas vezes ele não se dobra, ele é firme. Բայց ասնույն Եհովան իր ամբողջ ուժը զորությունը տրավ նոր գդագարանի խաչին վրա, որբեսի մենք ավիդենական կյանքի հասկացողություն ունենանք։ E toda essa força ele colocou no Novo Testamento, na cruz, para que nós tivéssemos essa vida. Գիտեք, որ Հիսուս խաչվեցավ, շատ անարքանք գրեց եւ շատ չարչարվեցավ, եւ որ կամերը ցերկը տրին, սուրը գողի տրին, ասպոլորը չարչարանք եւ ուժ գուզեր։ Vocês sabem que Jesus sofreu, e sofreu muito, principalmente quando foi crucificado, quando os pregos foram colocados nele. Հովաննու 3:16-ը կսե վասզի Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իր միազին որդին տվավ։ Em João 3,16 diz assim: Deus amou o mundo de tal forma que deu-nos o seu Filho unigênito, para que todo aquele que nele crê não pereça, mas tenha a vida eterna. Եվ Եհովան իր այդ խոստումը, որ 5 դագարանի մեջ տվավ, որպես հույս իր ժողովրդին իրականացուց նոր դագարանի մեջ եւ որ աշխարհը եկավ։ Onde no Antigo Testamento ele deu a esperança, no Novo Testamento ele veio ao mundo. Եվ իր այդ ամբողջ ուժը 5 դագարանի մեջ որ ներկայացվի Եհովան որպես ուժի Աստված, այդ ուժը թափեց ամբողջ խաչին վրա։ Toda aquela força que mostrou no Antigo Testamento, ele foi crucificado ali naquela cruz. Հիմա դուք գիտեք ծննդոց որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, չէ՞։ Logicamente que vocês sabem e acreditam que Deus criou o mundo e o ser humano. Եվ ստեղծեց մարդը եւ սա որ դեսա որ ինչքան բարի է։ E criou o homem e diz que como é bom. Բայց մարդը մեղք կործեց եւ դուրս տրվեց ապարտեզեն։ Só que o homem pecou e foi expulso do Éden. Բայց Աստված երբեք չի ուսահատեցավ մարդեն։ Mas Deus nunca largou o homem. Եվ նոր գդագարանի հասկացողությամբ աշխարհ Աստված մարդացավ եւ աշխարհ եկավ։ Então no Novo Testamento, Deus através do seu filho veio ao mundo որբեսի հաշտեցնե մարդը Աստծո հետ։ para que possa fazer as pazes com o homem. 5 դագարանի մեջ որ Աստված ստեղծեց մարդը եւ մարդը սխալեցավ, մեղք կործեց։ No Antigo Testamento, quando Deus criou o homem e o homem pecou, նոր գդագարանի մեջ Աստված նորեն աշխարհ եկավ, որբեսի վերը ստեղծե եւ հաշտեցնե մարդը Աստծո հետ։ novamente ele veio
através do seu Filho, no Novo Testamento, para fazer a paz com o homem e salvá-lo. Եվ ահա աս աստվածապանութենեն մեկնելով մենք պիտի փորձենք 5 դագարանը գաբել նոր դագարանին։ Então, dentro disso aqui, você tem que fazer o link entre o Antigo e o Novo Testamento. Եհովան 5 դագարանի աստվածը at ուժի աստվածը իր ուժը թափեց որբեսի մարդը փրկվի։ Esse Jeová, esse Deus de força do Antigo Testamento, ele derramou a sua força no Novo Testamento para salvar o homem. Եվ հիմա երկու համարներ պիտի առնենք, Nós vamos pegar dois versículos, մեկ հատը Սամոսեն եւ մյուսն ալ Գողոսացիս, um é Salmos e outro é Colossenses, որբեսի աս իրականությունները գաբենք իրարու հետ։ para que essas verdades sejam ligadas uma à outra. Դեսեք Սամոս 46:9 ինչ կսե։ No Salmo 46:9 diz assim, Կգարտաս։ Gartam, vou ler em português. Salmo 46:9. Ele põe termo à guerra até aos confins do mundo, quebra o arco e despedaça a lança, queima os carros no fogo. Կխոսի Եհովայի մասին, Աստուծո մասին։ Estamos falando sobre Jeová. Կտեսնեք ինչքան զորության Աստված մնե որ կներկայացնե։ Vocês veem que Deus de poder e força que se apresenta. Կսե բادرազները կթատրեցնե։ Ele diz que as guerras são paradas por ele. Աղեղը կգոդրդե, Ele pode quebrar os arcos. նիզակը կչարթե, նիզակը, A lança, né? Ele pode medir. եւ գրագը գարքերը գրագով գայրե։ E pode queimar com o fogo. Հիմա կտեսնեք Եհովային ներկայացված ուժը Vocês veem a força de Jeová que se apresenta. եւ գսե միջև երկրի ծայրը, այսինքն աշխարհով ամեն մեկտեղ իր ուժը անկա դարածված է։ Que a força e o poder dele estão espalhados pelo mundo. Բայց շատ կարևոր է, որ Եհովան իր ուժին թեմ չէ որ գործածե։ Mas não é pela força de Jeová que ele vai usar para mostrar. Այլ Եհովան իր ուժը գործածե որբեսի չարը գեցնե։ Ele usa essa força, esse poder para parar o mal. Երբ որ գսե բادرազները գտածրեցրե, բادرազմը ինչ է։ Մենք այսօր քանի տարի է բادرազներու մեջ ենք։ Բادرազմը մեղքն է, որ գեցնե Եհովան իր ուժովը։ Ele faz a guerra parar. O que é a guerra? A guerra, o conflito, o homem criou. Աղեղը եւ նիզակը որ մարդը կսպանեն Եհովան ադիգա կգեցնե, այսինքն Եհովան իր ուժը կորզածե որբեսի չարը գեցնե, մեղքը գեցնե։ Ele para o arco, a flecha. O que quer dizer? Que ele usa a força e o poder dele para pará-lo. Ուրեմն Եհովային ուժը չարը գեցնելու, մեղքը գեցնելու համար էր։ Então, a força, o poder dele é para parar o mal, para parar a guerra. Եվ հիմա նոր գդագարանեն Գողոսացիս 1:20-ը պիտի գարտանք։ Agora nós vamos ler no Novo Testamento, em Colossenses 20, que diz assim, Colossenses 1, versículo 20. E que, havendo feito a paz pelo sangue da sua cruz, por meio dele, reconciliasse consigo mesmo todas as coisas, quer sobre a terra, quer nos céus. Ուրեմն գտեսնեք, որ Եհովան գսե խաչին վրա որ խաչվեցավ եւ մահացավ, խաղաղություն բերելու համար է գսե։ Vocês veem que Jesus foi crucificado para trazer a paz, para parar a guerra. Եվ երկրի վրա եւ երկինքի մեջ եղողներու բոլորին համար այդ խաղաղություն կբերե։ Para todos a paz dos que estão no céu e na terra. Ուրեմն Եհովան որ ուժը կորզածե չարին թեմ, խաչին վրա այդ չարը գմերցնե եւ խաղաղություն կբերե։ Então, essa força, esse poder dele é derramado sobre a cruz para que o mal possa ser quebrado. Գիտեք, երբ որ Քրիստոս խաչվեցավ, Quando Cristo foi crucificado, մահացավ, morreu ali na cruz, 3 օր թաղվեցավ, չէ, քերեզման իջավ։ 3 dias depois ele ressuscitou, desceu, foi ao cemitério. 3 օր այդ քերեզմանի մեջ ինքը չարին թեմը գրվեցավ։ Քերեզմանը չարն է, մեղքն է, սատանան է, չէ։ Esses 3 dias, ele lutou contra o mal.
Եվ այդ ճարեն վերջը հարություն առավ, որովհետև հաղթեց ճարին։ E após esses 3 dias, ele ressuscitou e subiu aos céus, porque venceu o mal. Եվ այդ հաղթելով մեզի նոր կյանք խաղաղություն շնորհեց։ E com essa vitória nos deu a vida nova. Եվ ճիշտ այսօր համար է, որ մենք կսենք Եհովան իր այդ ուժը, որ խաչին վրա դրավ, որբեսի մարդկությունը հաշտեցնի եւ մարդկության խաղաղություն բերե։ Por isso nós dizemos, a força que ficou na cruz é a paz para trazer paz aos homens. Força e paz aos homens. Եվ խաչը ճիշտ ադիգա գխորտանշ է սիրելիներ։ E a cruz justamente mostra isso. Ուղղահայաց ուղությամբ Աստված եւ մարդ A ligação de cima para baixo de Deus para o homem, մենք մեր հարաբերությամբ գարնենք այդ խաղաղությունը Աստծո para que nós possamos ter esse convívio e termos a paz. եւ հորիզոնական ցեվով մենք այդ խաղաղությունը գբաժնենք բոլորին հետ։ E também na horizontal, para que nós possamos distribuir essa paz. Եվ խաչը որ մեջտեղ գուկա այդ մեջտեղ եղածը Քրիստոսն է։ E o centro da cruz é Cristo. Շատ անգամներ մարդիկ ինձ գուքան գսեն, հրայր ես գիրագի օրերը դունս կնստիմ եւ Աստուծո հետ կաղոթեմ, գփավե։ Ոչ եկեղեցի կերտամ, ոչ ասկնեմ, ոչ անգնեմ։ Muitas pessoas me dizem, Rair, aos domingos eu fico tranquilo na minha casa, eu descanso, busco a Deus, converso com Ele e estou tranquilo. Ադիգա լավ է, բայց բավարար չէ։ Isso é bom, só que não é o suficiente. Աստուծո հետ հարաբերություն ունենալ լավ է, բայց դունը նստիլը չի բավեր։ Você tem que ter essa conversa com Deus, só que parado na tua casa não é o suficiente. Որովհետև Աստված գուզե որ անիչ որ դու Աստծո մեջ առնես, ժողովրդին հետ կփաժնես։ Deus disse, aquilo que você recebeste, espalhai aos homens. Ահա ինչու եկեղեցին կարևոր է, որ Քրիստոսի մարմինն է։ Aqui estamos. Por que a igreja é importante? É corpo de Cristo. Մենք որպես քրիստոնյաներ եւ այս եկեղեցին հոս Սան Պաուլոյի մեջ մենք կառնենք Աստծո եւ գփաժնենք խաղաղությունը մեր աս աբրած շրջանագի մեջ։ Nós, como cristãos, recebemos de Deus e aqui, como igreja, espalhamos aos homens. Ահա թե ինչու շատ կարեւոր է որ մենք որպես քրիստոնյաներ մենք Աստծո խոսքը դարածենք, որովհետեւ ադոր մեջ խաղաղություն եւ հաշտություն կա։ Por que é importante nós, como cristãos, divulgarmos, difundirmos a palavra, a paz de Cristo para os homens? Անցյալները գեցա այսպես ես ինձ մտածեցի, Outro dia eu estava parado pensando, դեսա որ 46 տարի է ցանկս բادرազմի մեջ է։ eu percebi que nos últimos 46 anos, a minha vida estava dentro da guerra. 1975-ից սկսած մինչև այսօր։ Conforme nós falamos, iniciou-se em 1975 e até hoje. 46 երկար տարիներ։ 46 longos anos. Մեր մտքի ծայրենից չենք գնալ անցնել, որ Դուբայը, Կատարը վստահաբար կամ եղած եք, կամ գիտեք, գտիդեք, այդ երկիրները օրը անաբահով դիլան եւ բادرազմական վիճակի մեջ դիլան։ Nunca imaginava que países, como se vocês, não sei se devem conhecer ou ouviram, como Dubai, Catar, estariam em guerra. 36 տարի է այդ երկիրներու մեջ եմ Քուվեյթ կաբրիմ քանի որ այդ երկիրներու մեջ եմ գիտեմ թե ինչ տեսակ երկիրներ են եւ հիմա որ բادرազմ գա ռումպերը գինան գոր կմտածեմ ինչ եղավ աս աշխարհին 36 anos, conforme eu falei, eu trabalho naquele meio, nesses países, e eu fico pensando, o que foi feito até então? Մարդը խաղաղություն չի գնար գոր փերել մինագը Queridos, eu devo confessar a vocês que o homem por si não consegue trazer a paz. Մարդը Աստծո օգնությամբ է որ Աստծո խոսքով է որ խաղաղություն գրնա փերել O homem precisa do direcionamento de Deus, através da palavra de Deus que poderá vir a paz. Ահա ինչու կարևոր է որ մեր աս եկեղեցին եւ բոլոր մեր եկեղեցիները այսօր կորձեն ավելի զորավոր որբեսի աշխարհի խաղաղություն փերեն Aí está o motivo, porque a nossa igreja, todas as igrejas, têm que lutar para que a paz possa reinar. Իմ աղոթքս է որ դուք
այս քեղեցիկ երկրի մեջ խաղաղությամբ շարունակեք ապրիլ։ A minha oração é que para vocês possam continuar nesse belo país, na paz, na tranquilidade que vivem. Բادերազմը շատ ահավոր բան մն է սիրելիներ։ A guerra é uma situação terrível, muito triste, queridos. Ամբողջ կյանքդ կփոխե։ A tua vida toda é transformada. Կտեսես ինչպես երկիրները կքանթվին, քաղաքները կքանթվին։ Vocês têm visto países, cidades, como têm sido destruídos. Կտեսես ինչպես սիրելիներ հարազատներ գմերնին քո աչքիդ առջև։ Vocês veem como entes queridos são perdidos, morrem. Այս բոլորը միջև այսօր ես կաբրիմ դակավին թշպախտապար։ Infelizmente, tudo isso eu tenho vivido até os dias de hoje. Բայց ունիմ հոգեգան այդ մեծ կողոնակությունը, Mas a minha experiência, o meu sentimento espiritual é para quê? որ Աստծված եւ իր խոսքը խաղաղություն կբերե։ Para que a palavra de Deus possa trazer a paz para todos esses lugares. Խնդրեմ ամուր գեցեք Քրիստոսի խաղաղության պատկամը կարոզելու ձեր չորս կողմը։ Estejam firmes para divulgarem, propagarem a palavra de Deus para onde quer que estejam, para os 4 cantos do mundo. Աստված օրհնե ձեր բոլորը Deus շնորհակալ։ possa abençoar cada um de vocês. Amém. Shoragalim. Baron Harai.